Դու խաշեմ թե դված եղանեմ։ Տեսար է թորանդ։ Շորերը թակել է, գլխարկը դրել, քրոջ վրա գորգորում է։ Թե ես իմ պապիկն եմ։ Մեր Խաչիկը ճիշտ է էլի, այս երեխեն վունդերգինդ է դառնալու։ Դու ինչ ես հակել կապեր նստել, նկարվելու ես։ Բարնիկ, ձուն խաշեմ թե ձված եղանեմ։ Դա ինչի խաշես, ինչի ուտեմ, ուտեմ ուր գնամ, է դուրը ծասկի ես սերտովս գնա։ Լավ, լավ, հո երեխա չես։ Յա, այս դղան ու ինչ եղամ։ Գարնիկ, Գարնիկ ջան, բաց արակ, չես լսում, Գարնիկ։ Հոսիր այ մար ձեն հանի։ Այ մեր ես ինչը, ծնողական ժողով է։ Են էլ դրմպակ, թոշակի է գնացել, էլ ոնց կլինի, խրովել է։ Գարնիկ, հոգուս հետ մի խաղա, ձեն հանի։ Ախր ինչ եղել է։ Ու ես գիտեմ։ Մի ռոպե։ Հայրիկ, Հայրիկ ջան, այդ ես եմ, քնարիկը, դուրը բաց արա։ Տղամարդուս տեսեք, տանը քիչ գործ կա անելու, շմավորի չափ էլ չկաս, առավոտները կգնաս խանութ, երեխեքի համար կատմածուն կառնես։ Սպասիր, այ մեր, ինչ կա, ինչ մածուն։ Պապ, լսիր, վաղը մյուս օրը ես ու քնարիկ արձակուրդ կվերցնենք, դու էլ թորներիդ կհավաքես ու կգնանք ծովափ։ Մենք էլ քանի տարի է չենք հանգստացել, Գարնիկ ջան։ Ինչ է եղել։ Էլ ինչ պիտի նետանաշեն, մտել ես ներսու։ Լավ էլ աշխատում է, դուք ու գործնանա։ Պապի լուտի բալիկի, ուրիկի։ Վայ, կարչի գոցի դե, իձե ես դարձինցի շի կարչի։ Արի, արի։ Ոնց ես, ինգեր թոշակա։ Դե լավ էլի, ամոթ է, ամոթ, ասեցինք թե ես ավազ մավազը վերցնենք, հավաքենք մի տեղ տանենք, թափենք, միջարեցինք։ Այ, մա կտեղոր մենք անենք, բա տնային կարավարշտուրիչ պտի անի։ Դե լավ էլի, կարավարշտուրիչ։ Կարնիկ, կարնիկ, ավազ կարքին հանգստանան ու չարեցինք։ Ադեք չի էլի, զարգցի խաղանք զահլատարանի է։ Դե չապես ես անտերբակը տերյութիրական պտի ունենա թե չէ։ Բա մենք։ Մենք էլ մեր գործն ունենք։ Դե լավ էլի, որն է քո գործ էլի, ամմոթել է, կեզ թողնեն առավոտից իրիկուն ու մենակ խաղաս, թենչու եք, իքի բիլ, բեշտով։ Սեյեք։ Ահա, հիմա էլ սեյեք։ Ինչ ես գորը, մար վերսու, բանալինուրը։ Ինչ բանալին։ Էր գարաժի բանալին։ Ինչ գարաժ։ Այդ թերթի բանալին։ Էն ո կախածը։ Ես ու թևս ինչ արիր, թևս ուրավ, թևս։ Տոպստ ինչ հեղա։ Են տոր, տոպսը, տոպսը սուրա։ Գրբան, մի դու տեսը մել ես, վեց վասուն չորս, չորս արուկ, վաս ես, ես գրբան սուրա, գրբանս ինչ արիս։ 846 բանալին մոհացար։ Ինչ բանալին։ Այ քոտունը շինվի հա գրվել է։ Տեղ չի գնաս։ Ժիգուլի եք շահե, հա ճիշտ է։ Ինչ ժիգուլի։ Շահել եք, շահել եք։ Տիկին Աշխեն, ճիշտ են ասում, որ մեքենա եք շահել։ Ինչ մեքենա։ Դե շահել եք էլի։ Ո՞վ ասաց։ Դե ասում եմ էլի։ Տիկին Աշխեն, Վոլգա եք շահել։ Հա, շահել եք։ Դա Գարնիկ նուրե։ Գարնիկ։ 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 Էդ որտեղ ես, որ հարկում ես։
Հմա ես գիտեմ, որ հարգում եմ! Գարնիկ! Սպասիր, Գարնիկ, խաչիկին կանչեմ! Խաչիկի անուցնաս! Մեխանիկին կանչի! Այ բարդ, բա մեջը մնաս խեղթվես! Մեխանիկին կանչի! Քորանամ ես, սիրտով վատ է, բանել չի կերել! Գարնիկ, Գարնիկ ջան, քեզ պահի, խորը շունչ քաշի! Վայ աշխեն ջան, ազիր ջան, Վոլգա եք շահել? Չէ, Վոլգա չի, այն փոքրերից է, որ մատով չունի, հա։ Չէ, ոչ ինչ էլի բանա։ Շնորհակալ։ Խաչիկ ջան, հասի պես այդ խեղդումը։ Ասի, դաշտ ուրա քորի, դուրա քորի, Գարնիկ սուրապուն։ Օթաշկե, օթաշկե մացարա։ Կանեմ պատահել, մեր շրապնել միմ դու չխեղձես։ Գարնիկ ասա, Գարնիկ, հետազոյի պատմությունը ճիշտ է։ Իշակ։ Գարնիկ, Գարնիկ, լսում ես, տոմսը թե սախելո ես հարևաններին ասա չես շահել, տոմսը կտաս ինձ մի բաներ ավել կտամ, լսում ես, Գարնիկյան? Լսիր, լսիր, թե շամորդի խիղս չունես, արոտունի ժամանակ ես գտել, մի տեխնիկի կանչիկը! Եկեք, եկեք, քանի լիպը կանգնեցա։ Հա, բայց ինձ լիկը նշնա։ Գարնիկ ինձ ասի, այդ ավտոն ճիշտ է։ Տեխնիկը չէ է։ Համար ասա։ Ամսը ցույց տուր ես անհավատի, որ շահել ես։ Գարնիկ ջան, ջուր բերեմ։ Այ քուր դու էլ ջուր բերելու ժամանակ ես գտել։ Այն չա։ Գարնիկ տոմսի համարը, տոմսի համարն ասա իմ աշխով տեսնեմ։ Ախերին չի ասեմ։ Այ խաչիկ, շահել եմ, շահել եմ։ Դե լավ ես արել, մի հատ համար ասա տեսնեմ։ Համարը։ Հա։ Ասեմ համարը, կարթա, 64, 8, 0, 0, 7. Չի կարելի։ Սերյան ասատեսնեմ։ Սերյան։ Հա։ 0, 76. Վայ, խաշիկ էլի գնաց։ Դա ինչ անեմ, գնաց, գնաց։ Բրնեց։ Բավարաց բրնեց էլի։ Խաշիկ բրնեց։ Սարիկ բրնեց։ Բրնեց։ Սարիկ բրնեց։ Սարիկ բրնեց։ Հա, ճիշտ է, ես մեքենան մի բան չի, բայց մեր ընտանիքի համար լավ է։ Լավ է, լավ։ Մեկ-մեկին շուկա կտանես, խանութ, տոնավաճար։ Հետո ես մեքենա կշել կսովրեմ, ինքս էլ կքշե։ Դե դու ինչ գործ ունես մեքենայի։ Զգուշ-զգուշ սվետաֆորին չխփես։ Սվետաֆոր։ Գարնիկ, թե դետալ մետալ մասեր կլինի անպայման արդ։ Ես քեզ կսովորեցնեմ ինչ որ պետք է։ Ես է, կողտներով սանցավ մի բարևել չկեր։ Հել ինչ բարև, սեպականատեր է։ Ստուգես ինք շահեց ինք տես ինք ձրես էլ մեր մարդկություն։ Չէ ասնում, որ քիթը կտնգիս։ Աշխերին էք ոնց ապակվել։ Բա խաչիկը, խաչիկը, ասա դու ինչ ես մեջ ընկել։ Ես բանալին ինչ էլով։ Բանալին։ Բանալին ինձ մոտ է, մի անհանգ ստացիր։ Դո լավ էլի, լավ էլի, թո գնա էլի, գնա, թո։ Գարնիկ պատոնը պակիր։ Գարնիկ, բարով, մեծ ախպեր։ Է, ավտոյա էլի։ Բարով, Գարնիկ։ Բարև, Գարնիկ Կասպարյան։ Բայց են ավտոյին նայի գալիս են։ Չոր, աչոր, լավ էլ գույնա է։ Է, բաշարնի գույնա, մալոչնի լավա։ Չէ, մեր ճամպեքի համար հարմար չի։ Ինչի այմ արդ, լավ էլ պինդ ավտոյա։ Սպասեք, սպասեք ասեմ։ Դենը, նախել առաջ նեղված կա։ Հավաբուն այլի։ Տրանտես եք ջուր եմ բերում, այ Գարնիկ, դա դարբ ջրով ավտոյի ու չես մատ։ Գարնիկ ջան, ճիշտ է ասում, ջուրը լավ չի, վնաս կտա։ Ոչ դու ես, ոչ դա ճիշտ, ավտոն պետի լեղ Դո ավտո էլ եմ ունեսել, շոֆեր էլ եմ ունեսել, բա չեմ տեսել, ոնց են ավտոն լվանում, հա? Սպասեք, սպասեք, բոլոր դել սխալ եք, իմ կարծիքով ամենաճիշտը ժավելով մաքրը, հա? Ամի դու սարի։ Այմա, սարի գարտիքավոր ժավելով լվանա։ Չէ, չէ, ինչը ուզում եք լվացեք մեկ է, ես յուղը չի անցի։ Յուղը հեջ, լավ էր, որ ես տոմսը զորով ստուգեցի, թե չէ պտի չխեր, ոչնչացներ, քանի դեպքա եղել, կորել գնացել է։ Գարնիկ, որ վերջացնես ձեն կտաս։ Կամ ես սեկրետ դնեմ մեքենայի վրա։ Այդ սեկրետը լավ է, թե չէ, մեկ էլ տեսար, ֆշ, քշեցին տարան, քանի տենց դեպք է եղել, հա։ Է, տանը մեն տանեն, էլի։
Մեր խաչիկին միշտ ասում եմ, ամեն խաղարկությանը մեզ համար մի տոմս արելի լսում է որ։ Այ հիմա ես եմ քեզ հաստարիս։ Գնացքը գալիս է, դու մեքենայով մնացել ես գծերի վրա։ Ինչ պիտի անես։ Դու կանեմ ու կփախնեմ։ Այո, լավ է, պես չինի։ Այդ սխալ է։ Սա ինչ նշան է, Գառնիկ ջան։ Այդ հեծանի վեր նշանակում է, զգուշացիր հեծանի վեր։ Հա։ Իսկ կողքինը։ Կողքինը պարզ է, որ տանակ պատարակաղ է, նշանակում է, զգուշացիր ճաշարան է։ Գառնիկ ջան, օրինակ ես էսպես եմ ցույց տալիս, ուր պիտի գնաս։ Ուր պիտի գնամ։ Երևի պիտի էսպես գամ։ Այդուղ ես փակշուկան եմ ցույց տալիս, դու ուր ես գնում։ Ճիշտ է, խախտեցի։ Գառնիկ ջան, եթե կարելի է, ես էլ ասա, սա ինչ նշան է։ Այդ նշանակում է, ձեն ծպտուն չի հանես, հիվանդանոց է։ Իսկ սա։ Եթե ասում եմ, թե զգուշացիր, կով է գալիս։ Հա, չմոռանամ, առավոտը կգնաս երեխեքին կատկառնես։ Բայց ինչ պիտի անեմ։ Արի քնենք, լուսանում է։ Մեր ավտոյի ձենը չի։ Այլի։ Շալվարս։ Բոբիկ մի գնա։ Գառնիկ, լիֆտով չիշտես։ Լույսը վառեցի։ Հետով է։ Քաղաքով մեկ հայտարարվեցիք, շալվարս տվեք։ Քնարիկ, Վարդան, հորդ մենակ մի թողեք։ Գիշերվակ ես իր մարկազանդորը խանգարում եք, անամոտներ, վաղաշա, կարի, չեք ամաչում, ամոտ չունեք։ Վերջ տվեք այս խուլիգանությանը, ես ձեզ միլիցիա քարշ կտամ։ Կարծում եք հավատացիք, օշայել եք, չողոս է, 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 Խաչիկին կանչի։ Դու խաչիկնով ես ուրիշ դրադուրը։ Ես քո խաչիկի։ Հերո գնացեք։ Ոչ քան դրամատիկ չեք կարողանում մի բան անել։ Արուսյա, ագար ձեր շտատ։ Արուսյա, դու բարձացի։ Մասեք, հերո գնացեք։ Ամեն ինչ չես անում։ Խաչիկին դու դրադուրը հասել։ Բարի չեմ դիմանա։ Ինչ է դրամատիկը։ Դրամատիկը շահունեն։ Արի, հայտարարվեցի քո դրա սեկրետ։ Դու հանգիստ, Գառնիկ, դու հանգիստ, ես կարող եմ 10 ձևի սեկրետ դնել։ Գառնիկ, շուտարան միլիցիա են կանչում։ Ես ինչ ասում, դες միլիցիա է կանչում։ Դու իմ ճշտամին ես։ Ես քո անձ ակնա վեսա ջան, հանգիստ։ Արի, հերո գնացեք, եկա։ Սպասեք, սպասեք։ Փակի դուրը։ Դուրը փակի։ Շուտ եկեք։ Դու ինչ ես անում։ Ինչ որ ասում եմ, լսեք։ Գլուխը Վերջ Էս շեր դեգնացեք գնացեք քնեք գնացեք քնեք հերացեք գնացեք քնեք չեմ ցողնում մարդ քնի Գառնի ցեր չտաս մեր գես քնա ուղիղ տուն Բանը էլ չի միանա։ Բանը էլ քոխելքի բանը չի։ Արի, արի գնա դու, գնա դու։ Հա, կգնամ։ Գնամ։ Այ քաչա դու ձեր տունը այնտեղ է։ Գնա։ Հա, վարի գիշեր։ Վարի գիշեր։ Վարի գիշեր։ Քես փորձանք։ Սպասի։ Եա, բայց ո՞նց արեց։ Ոնց է սեկրետ։ Չէ։ Բավական է, հրաչիկ խելոք մնա։ Դու ինչ ես անում։ Ծովում եք ձեզ այդպես պահելու։ Ես սրայրեսի կեղտին նայի։ Թե ինչ գործ ունեք, որ չեք գալիս։ Այս շոքին ինչ եք անելու քաղաքում։ Այդ ղատը խելոք մնա, էլի խելոք մնա։
Վեր գաս փախից տեղից։ Իջիր այն կողնից։ Չի կարելի, Բալիկ ջան, չի կարելի, իջիր։ Կարծում ես ես չեմ ուզում հանգստանալ, բայց ոչ չի ուզում, ոչ ենք խեղտելու ես մարդուն։ Խաչիկ, այ խաչիկ, էդ ինչ ես անում, իմ մեքենան են չի ես լվանում, այ աշկեն արիտ ես աղպերտ ինչ անում, իմ մեքենան, բրները իմ մեքենան խզմզում է։ Բավ այդ աղամոթը։ Հաշիկ, վերջուրելի կրիվ ես ուզում։ Լսի, այդրա դու դուն տեղ չունես։ Հաշիկ, դու ես ունես ես մարդի հիվանդ ես։ Հետո իսկոր ես քո պես անեմ։ Պետք էր ասեցի, Հաշիկ նելի։ Այ քուր դու չասիր մաքրի, չասիր, չասիր դարնիկի խելքի բանը, դա ես էլ մաքրում եմ։ Այդրա, քուրը չասես, որ սիդս վատը։ Թույ ես ծեր չեմ թողնում, որ մարդ կործանի։ Այ ընկեր ինչ ես ուզում սիդդ վատը գնաթուն, ես մաքրում եմ, մաքրում եմ, մաքրում եմ ձեր 10 տարվա կեղտն եմ մաքրում։ Գառնիկ, Բալլուս, չկնանք, ես հիշնեմ դու արի։ Չէ, չի կարող, մենք կայարան ենք գնալու։ Չէ, սպասի, մի ոպե։ Ամեն ինչ ես պիտի ասեմ, դու չես կարող, ասա գործ ունես, էլի։ Մի ոպեի բան է, ես կիշնեմ դու իչի։ Այ մարդ, կայարան ենք գնալու։ Լսրան տես, ափսոս աղբերտ է։ Կարուն ջան, մի բան պիտի ասեմ, չնեղանաս, ես ասֆալտը, հիմի պիտի ասես էլի ասեց ասֆալտը, բայց պիտի ասեմ, ես ասֆալտը մեքենայի հոգին հանում է, Ագները վառում է, վառում, չէ։ Հա, բայց շատ կա, որ հասնեն, ես վախենում եմ կայարանից ուշանալ։ Հա, չէ, հա, ուշանալ ես որն է, մարդությունից խոսի։ Կարնիճա, մեղր հետ ո՞նց ես, մեղր սիրում ես։ Չէ, հա, յա, շատ անուշ բան է։ Բարձեք, ուշանում ենք։ Դոտում մի իչն է, մեր ոպև ամբ կործ է։ Ամիկոն, Հաջան, այս ինչ եմ բարձում։ Մեղր է, մեղր չէ։ Հա, մեղր է։ Ջես։ Ավակ սերժանտ Վարդանյան, բարձրացեք։ Ձեր վարորդական իրավունքը։ Դուք Կարմիր լույսի արքայությամբ մոտ գործեցի խաչմերուկը։ Որ խաչմերուկը։ Որ խաչմերուկը։ Այս խաչմերուկը։ Չեմ նկատել։ Դե մի ինչ անենք, մեծ մարդ եմ։ Ոնց թե։
փոխանակ ներողություն խնդրեք։ Շատ ներողություն եմ խնդրում, որ ես ուշե դուք կոպիտ խախտում եք արել, ձեր նախազգուշացման տալոնը ցակելու եմ։ Միրոպե, մամիկոն։ Ինչ մամիկոն։ Ներողություն, Կարեն ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սահրաջանը քաղաքում է։ Ոչ, արձագուրտում է։ Դուր, շնորհակալություն։ Խնդրեմ։ Գնա Կարեն ջան, մի քիչ։ Ես այսօր լավ ման տվի, այդ կողմերում չէ եղել։ Հա՞, Կարնիկ չան, Կարնիկը հարևանս է, տղեք շուտ արեք, մատը կայրանից ուշանում է։ Այմա ձեր գործին նայեք։ Շնորհակալություն, ախպեր ջան, Կարնիկը շատ լավ մարդ է։ Չոբերն։ Բայց ձեր տունը չկան դվի ենք, թող, մի քիչ առակ էլի տնաշելն էր։ Դե լավ տար։ Կարնիկ, Կարնիկ, գործունիս չխանվիս։ Վերիս։ Բոլորը լիքնեն։ Լիքնեն։ Ապրես, 113-ը նրանն է, հասկացար։ Ահա։ Ես ով է։ Կարնիկ է, հարևանս է։ Տունը չինվի, վախեսա։ Կարնիկն է։ Կարնիկն ով է։ Դու ով ես։ Ես Մամիկոնի հարևանն եմ։ Նստեք, նստեք, կտանի։ Էդ ինչ ես խոսում այն մարդ։ Լավ, լավ, նստի։ Ես ժամանակ չունեմ։ Ադե նստի։ Ես գործ ունեմ։ Այ Մամիկո, վեշ ճուր։ Լավ էլի։ Օդար հոչեն։ Դար էլի։ Եկե։ Ես ինչ անում։ Ես ինչ անում։ Նստի։ Մամիկո։ Նստեք։ Ամեն շունես դեր ինչ գործ ունի։ Այ Մամիկո, ես ժամանակ չունեմ, երեք եք այնտեղ սպասում են ինձ։ Ես կարելա պիտի գնամ։ Մամիկո, ես շարը գորե կողքիցս անի։ Ահա այդպես չի լինի։ Ուրեմն այսպես։ Ո՞տդ քաշի։ Այսպես ուղիղ քշում ես։ Այմա քեզ ասում եմ։ Քեզ կասեմ։ Ո՞տդ քաշի ասում եմ։ Գնացինք։ Գնացինք։ Չէ, այսպես ուղիղ։ Չէ, ուղիղ, բայց ես շարը գորե կողքիցս անի։ Հմի։
Ari, mi amaci, Ari. Mi atxa mi hovaci. Du hiç çunes, eces para kaşın oçote, aşari veşte. Da bir tese, koşun nere kuvara haçun. Ağır, bu inçes haçun kuvel kilo çeyen anizan. Gına tiro sen moda haçir. Başar! Ay, tu kabiliriz günüm. Kese çe, hırı mi ilo pe spasi. Tu spasi, spasi, ha. Ya. Eli gına tık tu. Tu spasi bari basın. Spasi, fay. Tu yesku. Марту асоғид. Мерзавец. Վիճակս հասկացիր, ընկեր Քոյան, երկու տարի է դիմել եմ։ Ինչ է եղել Քոյան, ինչ է եղել Քոյան։ Մի փոքր գարաժն ինչ է, որ չեք թողում դնեմ։ Գարնիկ, գարնիկ։ Ես էլ մարդ եմ։ Վերջացրու, բակերը գարաժը խեղդե կարել։ Դեր մարդկությանը, որ նայենք շնչելու տեղ էլ չի մնա։ Վարպետ Գառնիկ, ոնց ես, ոչ ես շտապում։ Ճիշտ ասած շտապում։ Ոչինչ, ես շուտեմ իջնում։ Բողոքում են Գառնիկ, բնակիչները բողոքում են։ Չի են բողոքում, Գիրշակյան։ Բողոքում են, որ գիշերները տակն ապես բարձրացնում, խանգարում ես մարդկանց հանգիստը։ Ճիշտ եմ ասում։ Բա, բողոքում են, որ խմելու ջրով մեքենա ես լվանում, Գառնիկ։ Խմելու ջրով։ Ահա։ Գլավ ես ինչ անեմ, մի վեդրո ջուր էլ չի կարելի օգտագործել։ Մի բաժակ էլ չի կարելի, Գառնիկ։ Բերել ես մեքենան Բաքում կանգնացրել ես։ Որ գողանան ով ա պատասխան տալու, ընկեր Շեկոյանը, սխալվում ես Գառնիկ։ Ախր ինչ անեմ որ։ Գիտեմ ինչ ես ասելու, գարաժ չունեմ, չի կարելի, չէ։ Գառնիկ, ես մի հատ հարց եմ ուզում տամ, մեքենա փչացել ա գծերի վրա, տրամայն էլ դեմ ու դեմ գալիս է, ինչ պիտի անես։ Տրամայ գալիս է, սիգնալ պիտի տամ։ Ո՞նց։ Տակնապային, տու-տու-տու-տու-տու-տու-տու-տու, այսպես։ Տո։ Ես հարցել ես պիտի տամ, դու տուն ես գնում, թե քաղում ես։ Տուն։ Փոխանակ ժամանակին տուն գայիր, թորների թամբուր էիր։ Հարսիտ մնաս բարով ասեիր, ինձ էլ կայրանից տուն բերեիր, ինչի պիտի ես երկու ժամ տաքսի սպասեմ, այդ մեքենան մեր սեփական ընտանիքի համար է, թե Մամիկոնի։ Խաչիկս էլ տուն ունի, կին ունի, այդպես է վարվում իր ընտանիքի հետ։ Ալո, հա, բարև Նազիկ ջան, կանք էլի, դուք ոնց եք, հա, վայելում ենք, ինչ։ Ոյ, աչքի սուրա, խնդրեմ, խնդրեմ, մի ռոպե, Գառնիկ, Գառնիկ, բաղնազատ ես, կտանի Նազիկ ջան, այ ոչ մի նեղություն, բայլում ամար ենք շահել, ուր, գյուղ, երբ, կիրակի օրը, է, կիրակի օրն էլ կտանի, ույ, հերուն որն է, այ Նազիկ, հովոտքով չեք գնալու, Արավոտն էլ պարանձեմը զանք տվեց, շապատորը պիտի ղապան գնա, ասի աչկիս վրա, վաղվա համար, ասեցի, Գառնիկը կգա, սիգնալ կտա, կիչնեք, վայ, ոչ մի նեղություն, խնդրեմ, խնդրեմ, Նազիկ ջան, հա, հա, Նազիկ ջան, ստեսություն, ալո, բարե, ով է, Վայ, Սիրուշ ջան, դու ես, չճանաչեցի, հա, հա, ապրի Սուրիկը, չէ, տորբուզի բաչոք ունեմ, ինչ, ռազվան, թե կա թող բերի, հա, հա, խաչիկս ասաց, տրամլորի հարցն է դժվար, ինչ, բերեբույ,
ես խաչիկին կհարցնեմ։ Հա, հա, Սիրուժ ջան։ Էլ մի ասա, խաչիկս որ չլնի, այդ ավտոն կորած է։ Հա, Սիրուժ ջան, քո խելքով ինչ դեֆիցիտ մաս կպատահի, թող սուրիկը վերցնի։ Ո՞վ է բարևում։ Մարգոն։ Տուր իրեն, տուր։ Մարգո ջան, ո՞նց ես։ Քանի տարի է քեզ չեմ տեսել։ Լավ ես։ Երևաց եք էլի։ Հա, հա, Կարմիր գույն է։ Ինչ։ Գառնիկը։ Չէ, չի կարող պատահի։ Գառնիկը քեզ տեսնի չկանգնի։ Չեմ հավատում։ Ուրեմն չի տեսել։ Ինչ շուն։ Մեր ավտոյում։ Չէ, չի կարող պատահել։ Շփոթել ես։ Հա, հա, շփոթել ես։ Վաղը, վաղը ժամը 4-ին նազիկին եմ խոսք տվել։ Վեցից հետո, այ վեցից հետո խնդրեմ, Գառնիկը կգա, սիգնալ կտա, քիչնեք։ Գառնիկ, Գառնիկ, թե քնաչես մի սիգարետ դուր։ Գառնիկ, միտքը չես փոխե։ Ես կառնեի։ Դե լավ քնի, քնի։ Վայ, Գառնիկ, Գառնիկ! Ինչ է։ Այդտեղ այդ մեքենայի ակներն ուր են։ Ես ուր են։ Գառնիկ ջան, խանութի հետ ինչ գործ ունես, խանութում բան չես ճարի։ Խանութում մի օր կա, մի օր չկա։ Իսկ այստեղ ամեն մարդ, այոնակ թերթ են կարդում, կարծում ես թերթ են կարդում, չէ՞, գործ են անում։ Ամեն մարդ իր գործը լավ գիտի։ Չի ասել։ Սրանք ինչ գծով են։ Հետ, հետ, ապոյ, մապոյ, սանտեխնիկա մանդ մունը բաներ են։ Հա, ես մի քեզ տանեմ 4-րդ ֆանտան։ Ագներ ճարեմ քեզ համար, որ 5 տարի հանգիստ քշես։ Բարի օր, Աշոտը չի երևացել։ Այսօր որտեղ է։ 4-րդ ֆանտանի մոտ է։ Գնացինք։ Է, կամաց։ Այ խաշիկ, սրանց հետ ինչ գործ ունենք։ Արի գնանք խանութ։ Խանութ, խանութ, խանութը մտքից թանի, արի։ Գառնիկ ջան, այդ ինգերների որ բարևեցի, դրանք Արտասամանյան ապրանքն է։ Դա հասկացա։ Կաֆեներ, լյուստրա, լվացարան, ինչ ասես ունեն։ Բարի օր, բարի օր, բարի օր։ Ապրանք են ուզում։ Քանի հատ։ 4 հատ։ Գնաբաց թող։ Գնացինք։ Երբ է ես գուցե գնամ խանութ։ Մարդը տեղական ապրանք է ուզում, չեք բերել ինձ մոտ։ Այ Գառնիկ, ինձ մի խայտարակի, լավություն չի անցնում, խանութ էիր ուզում։ Ես դու ենալ խանութը գնար։ Եղա գնամ մի հատ տեսնեմ։ Ես ու՞մ եք բերել։ Կներեք, տերեք ջան, կներեք։ Քեր մարդիկ է։ Քանի անգամ եմ քեզ ասել ամեն մարդու չբերես ինձ մոտ։ Ես ինչ անեմ, քեզ էին ուզում։ Վայ, հեկա։ Աշխեն ջան, ակները չարեցինք։ Ճիշտ է, տեղական է, բայց չարեցինք։ Էստեղ պատի տակ։ Բարև մամիկոն։ Մի րոպե, թող, թող, թող։ Գառնիկ ջան, այ այնտեղ։ Թող, գցեք էստեղ։ Մամիկոն, թե մեքենայի համար ես եկել, իզուր ես եկել։ Ես քեզ տանողը չեմ։ Ուրիշ գործերան։ Դուրը ծածկի։ Դու գնա Աշխեն։ Թող ինձ ներկնա։ Խաչիկ մի խանգարի, դու գնա քրոջդ մոտ։ Դուր բագի։ Ինչ։ Դուր բագի։ Բագի, բագի։ Ես դուրը։ Ես միածրու։ Միածրու, մի շուտ։ Ես դուրը բագի։ Ես դուրը բագի։
Արի ես դուրն էլ փագի։ Շուտ արա փագի։ Ինչ եղել։ Ծախվել ենք։ Ծախվել։ Ինչ ծախվել։ Ես գող եմ։ Ո՞ս դե գող ես։ Մամիկոն, մամիկոն, հետը չի ստասի։ Ասում եմ հագստասի։ Չեղավ, էլի, չեղավ։ Ես ես ասում եմ հագստասի, դու էլի լաց ես լինում։ Ինչ արեմ, ասեմ բեկած գնա։ Լավ, էլի, վեջ դուր ասում եմ։ Այդպես, հագստասի։ Հլ միատ հողարը։ Աբրես։ Այը մի ասա։ Են մեղրի հիշում ես, որ տարանք։ Է, հիշում եմ, հետո ինչ։ Են որ գողացած էր։ Պստե գողացած էր։ Ով էր գողացել։ Մենք։ Մենք, այսինքն դու ով։ Ես ու դու։ Ես պերեցի, դու տարար։ Ինչ տարա։ Աշխեն, մի դուրս գնա։ Այ մարդ, այդ ինչ ասիր։ Հա, Կարնիճան, ես մեղրը պերեցի, դու քու մեքենայով տարար։ Սուտ է, սուտ չէ, հետո ինչ։ Հետո են որ գողացած ապրանքը, ինչ էր տեղափոխում։ Այ մարդ, ես ինչի բանալ, դու ճիշտ ես։ Բայց օրենքը կհարցնի։ Քաղաքացի Կարնիկ, կարող ես մարդը ոչ թե մեղր, այլ վալյուտա է տեղափոխում։ Դու ինչ իրավունք ունես քո անձնական մեքենայով վալյուտա տեղափոխելու։ Հա՞։ Այ մարդը ասենը ձեզ չի խանգարում։ Խաչիկ։ Հա՞։ Խաչիկ, դուրը փագի։ Օֆ։ Լավ է, դակները գնացինք, բերեցինք։ Է հիմա տնելու են թե չենք տնելու։ Խաչիկ, դուս գնա։ Դե վերջացրեք, էլի։ Լավ, բա այդ օրենքը չի ասի, թե այս ժամորդի, ես մարդ ինչ մեղք ունի։ Կասի, կասի, Կարնիկ ջան, բայց դու չգիտես, որ թասն էլ չորի հետ վարվում է։ Իհարկե, դատարանը կասի, ինչի ես անմեղ մարդուն տարա քցիկ կրակի մեջ։ Բայց դու այստեղ մեղավոր չես, ես մեղավոր չեմ, այստեղ ուրիշ մարդիկ են խառված։ Միայն մեր մեղրը չէ։ Տանում են, բերում են, տալիս են, առնում են։ Ես գործը որ չճերվի, խմբագայն է, առնվազն գնդակահարություն։ Դու հեչ, դու թոշակարու մարդ ես, բայ ես, բայ իմ ընտանիքս, իմ երեխեքս, իմ աշխատանքս, ապագաս։ Դե լավ, դու վետ ասկնա, ես մի բան մտածեմ։ Ասում եմ, դու հելի գնա, ես մի բան կմտածեմ։ Մի մտածի, Կարնիճան, ես մարդ գիտեմ, մի բան դու գտաս, մի բան ես գտամ, գտանք կպրծնենք, քո բան չենք գնա։ Հետը բան դեր ինչ գործ ունենք։ Եղավ, ես իմ մարդկությունն արի։ Լավ էլի, գնա։ Գնացի, Կարնիճան, մտածի։
Բարի լուսկարնի ջան, արդեն խոսել եմ, գնանք, փող չմոռանաս։ Սպասի, հագնում եմ, ամբողջ գիշեր չեմ քնել, ես էլ սապրվեմ, անպայման։ Եկեք ամբուր եք կամոր բաղոյին։ Մամիկոն, դրա անունը ինչ էր? Գառնիկ։ Գառնիկ, էդ ինչի՞ ես խմում։ Ես ավտոյով եմ։ Ես որ քեզ հետ եմ, քեզ ոչ ոք չի բռնին։ Տեսար։ Եվ առասարակ քեզ բռնող չի լինի։ Հասկացար։ Դե լավ, ես մի քիչ օղի խմեմ։ Օղի, ինչ օղի, քավոր վաղոն։ Գինի էր խմում։ Քավորը սուրբ է, քավորը մեր ընտանիքների հիմքն է, կապը։ Ես մարդը իմաստուն է։ Խմի, Կարնչյան։ Չէ, ախր, ես պտի… Եղավ։ Յա։ Լավ, լավ, լավ։ Խմի։ Օղորմի Իրան։ Անում… Մի հատ լես գիր։ Գառնիկ, վեր կաց։ Ով։
Ա, քես հետ եմ։ Վերկաց նվագի։ Բեն ինչ է ասում։ Վերկաց նվագի։ Վերկաց, վերկաց, Կարնիկ, վերկաց, լսի, ախր բոց, ա, ամուտ է, վերկաց, ինչ որ ասում են արայելի, ինչ է չես նվակում, նվակյուլու մեջ ինչ կա, արի, Կարնիկ, արի, վերկաց, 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 վեր ես կնվակեի, նվակելու մեջ ինչ կարող ես նվակում, մարդ է ելի։ Մորտեց է կարը, գինոտա կարը, հանգիրվան է, աձեց է կարը, մորտեց է կարը, գինոտա կարը, հանգիրվան է, աձեց է կարը, գինոտա կարը, լավ ես նվակում։ Հայ, այքիս փորձան, նստի, այդղա չի կարլի։ Հեղա։ Չի կարի, Կարնիկյան, ես ի՞նչ ես նվակում, ես ասելով ինչի՞ մտիր նվակեմ։ Մոտ եկեք, ով էր քավոր բարոն, ինչացու ես, առանց մեզ ինչ պիտի անես, ինչ կան է մեզնից գերել, քավոր վաղո ինչ կան ես մեզնից գրպել, հանտո անկուշ, դուշ! Բողոցային կանոնները անգիր գիտեմ, խաչիկս ասեց ոչ մի կուրս էր, դու էքստերնի կանում ես էր, բայց լավ սիրունացել իշտ, այդ շորել ես էլ մտնեմ հաստատ ինքներ, չիշտ ենք անել սնուրել, գնա կնության, ոչ էլ ամաչ, իշտ մի դժվար բան Աշխեն! Բարև, Գարնիկ եղբայր։ Հա, բարև, բարև, բարև։ Ծանոթացեք, ընկերուհին ձեզ է սպասում։ Ինձ է սպասում։ Գարնիկ։ Աշխեն։ Հայկնիկ, ես ինչ ես դարձել։ Ուր ես, այ ընկեր։ Ես ուր ես։ Քեզ եմ հարցնում։ Հայկնացել էի։ Պատասխան տուր ասում եմ։ Լավ, վերջացրու։ Ինչքան պիտի քեզ սպասեմ։ Ես քո գերին եմ։ Քո գերին եմ։ Շուշ մնա։ Բանալին տուր, ինձ ասում եմ։ Չեղավ։ Բոր բանալին։ Աշխեն։ Քո գերին եմ։ Աշխեն։ Աշխեն ամոթ է։ Աշխեն գճարտես իջի։ Բանալին հանի։ Բանի բանալին։ Աշխեն։ Հայկնի սպասի։ Աշխեն միա։ Բանալին տուր։ Թող քեզ ասում եմ, հերիք է ինչքան նստեցիր կմխիս։ Չեմ թողնի, հերու գնացեք, մամայի արեմ, չեմ թողնի, հերու գնացեք, աշխեն, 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 իմ ուրա է գրացված, մի, սպասի, լսիր, լսիր, ուստեք է, բանտանեն, աշխեն, դու գնեցոտ, ես ումեն, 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 ես
Քեզ եմ ասում, եղավ? Աշեն դուրս արի։ Դուրս արի, տեսնեմ։ Քո արածը քեզ դուր եկավ։ Հա՞։ Դուր եկավ։ Քեզ եմ արցնում, քո արածը քեզ դուր եկավ։ Այդ մեքենան ինչքան քոնն է, այդքան էլ իմն է, հասկացա՞ր։ Ամբողջ օրը ում ես ման տալիս, ես քո կողքի նստելու արժան չեմ, իմ բարեկամները արժան չեն։ Վաղվա համար ժամը 11-ին խոստացել եմ, Վաղարշակին իր կնոջ հետ պիտի տանես նկարվելու, ժամը 1-ին էլ Փեփրոնին պիտի տանես կարատեի դպրոց, էլ լակոտին ծնող են կանչել, բացարա քեզ ասում եմ, բացարա սիրտս կանգնում է։ Խաչիկ ջան, մի 20 կաթիլ տուր։ Այսպես որ գնա, քեզ օրը մի շիշտ էլ հերիք չի անի։ Բացարա, խաչիկիս արևում եմ, երդում կջարդեմ։ Վեցրու, լսիր Գառնիկ, արդեն երկրորդ է խմում։ Դե լավ Գառնիկ տղա, էլ մեզանից չնեղանաս։ Խաչիկ, մի ես դուրը ջարդի։ Բա եղավ։ Ասում եմ դուրը ջարդի։ Ափսոս Աշխեն։ Ջարդի ասում Դամիս քսի, Գառնիկ։ Ասացի՞ չէ։ Ասացի՞ չէ ինձ մի չնամացրու քեզ հետ։ Ասացի՞ չէ։ Չլուսացի՞ չէ։ Չլուսացի՞ չէ։ Ինձ մի կատաղացրու, ինձ մի կատաղացրու Գառնիկ։ Ես էլ մեղքեմ, ինչ անաչում ես, չէ ես Խաչիկն եմ։ Հիշում ես ծովի մեջտեղում ինչ արեցի։ Հիշում ես, բաց արածը չարդեմ, Գառնիկ գալիս եմ։ Հա։ Քեզ պահի։ Չջարդե։ Սպասի։ Չեմ քսի։ Ծախելու եմ։ Քսես։ Գառնիկի ասած ասածը։ Չես ծախի, Աշխենի ասած ասած, շիշ։ Ծախելու եմ։ Այ Գառնիկ, ինչ ասում մեզանից, ասա լսենք էլի։ Ինչ եմ ուզում, մի արի էստեղ տեսնեմ։ Էկա։ Արի քովի։ Գառնիկ, ինչ ես ասում, ճորս։ Ուր ես գալի։ Գառնիկ, ինձ մի չնամացու։ Դա չես շամասի։ Սպասի։ Սպասի մարի մասում։ Ասում եմ, տեսնեմ ինձ։ Միրոպե, միրոպե, նստեմ, ասեմ։ Լսի, ուզում ես ասեմ, որ ես կնոջ սիրտը պայթի։ Դու չի պայթի, դու ասա տեսնեմ ինչ ես ասում։ Ես սուսուփուս համբերում եմ, համբերում եմ։ Այդ ես եմ համբերում։ Կքշես։ Չեմ քշի։ Կքշես։ Չեմ քշի։ Կքշես։ Դու չեմ քշի, ես ես անդերտանը մի խոսք ասելու իրավունք չունեմ։ Ունես, ունես Ախպեր ջան, նստի, ունես բաժանի։ Ես բաժանվում եմ, էլ չեմ դիմանում։ Ես բաժանվում եմ։ Այդ ես եմ բաժանվում։ Լսի, արի էստեղ։ Ինչ։ Ինչ։ Արի, արի, մի քաշվի, արի։ Արի։ Ինչ ես ուզում։ Արի, բան եմ ասում, բաժանվում եք ինդ, հասկանում ես։ Այդ ես եմ բաժանվում։ Ես։ Չէ, ես եմ բաժանվում։ Ուիշնենել կարծում են, թե Աշխենը մի երջանի կյանքի մեջ է։ Էլ չգիտեն, որ ամեն ինչ ներս եմ գցում։ Մինչև երեխեքի գալը մեր հարցերը պիտի լուծեն։ Արա, լվացք կտարա, որ հասկանաս, թե ինչ կնիկ ես կործրել։ Երեխեքը կմնան իրենց սենյակում, այն դուրն էլ կփակեն։ Գազդ կտանես պատշգամ։ Սառնարանից ձեր չտաս։ Դու էլ կքնես այ այստեղ։ Կաֆենի փողը կտաս։ Իմ խելքն ասա, որ գնացի այն պահեստապետից։ Գառնիկ, այն պահեստապետի անունը ինչ է, էր մոռացա։ Հա, Արտուշից կաֆել խնդրեցի։ Զապարոժեցի քեսն էլ կտաս։ Մեկ է դատարանը, իմ շարերին ձեր չտաս։ Բան լավ էլի։ Համեց։ Բարև։ Բարև։ Ուրա։ Էնտեղ է։ Գառնիկ, արի տեսնեմ։ Արի մի հատ սուրճ կտամ։ Քեզ շտապում եմ, ժամանակ չկա։ Մի պատմեք տեսնեմ այդ դեպքը ոնց է եղել։ Ես ինչ իմանամ, թող ինքը պատմի։ Դու որտեղ ես։ Այն Գեշեգոյան, ես իմ մեքենայի մեջ քնած էի, ըngած տեսնեմ վերևից մեր Աշխենը, վերևից Աշխենն ասում է, թե այ Գառնիկ ջան, այս ակները դուր էլ, նայեմ տեսնեմ իսկապես ակներս չկան, 4 ակներ չկա։ Հիմա քո արծ Աշխեն, դու չես ամանջում, օրը ցերեկով առանց իրավունքի մեքենան հետո առաջ ես տալ, այն թոշակառուներին տակնես կցու։ Չասի որ լացել ես, իսկ դու
Աշկեն ասա թո գամի բան ուտի։ Չէ, չէ, դրա ժամանակը չի։ Ու վրա ես կասկացում։ Քեզ ոչ մեկի վրա չեմ կասկացում, ես ինչ պիտի կասկացեմ։ Դե հիմա երկուսդ էլ կենտրոնացեք։ Ուշադիր նայեք սրանցից որ մեկին եք ճանաչում։ Ես մեկին չեք ճանաչում։ Այ սրան Խաչիկը կճանաչի։ Խաչիկը անուն չտաս։ Աշեն հանգիստ է։ Ես մեկին չեք ճանաչում։ Քո ես դրան չեմ ճանաչում։ Լավ։ Արի չայ խմի։ Ինձ որոշ չափով բարձա չեմ ուզում դուր։ Հետաքրքիր մարդ ես Գառնիկ, մեքենայի մեջ քնած ակները հանում են, դու չես ուզում։ Ես ինչ անեմ, բացասերեն ես էլ մեջը քնած։ Դե մարի Շեկոյան, գործը թող անցած սրա ակները գտի։ Կասնես ինձ մոտ։ Ցուցակը սեղանին է։ Ներկություն, ձերան ինչպես է։ Քնարիկ։ Աշխենին իմ կողմից կհամբուրեք ու կասեք շատ շնորհակալություն։ Շատ լավ։ Քնարիկ Պալմա։ Գառնիկն եկավ։ Տեսանք։ Գառնիկ։ Գառնիկ։ Էստեղ արի։ Այ մարդ քեզ չի որ կանչում են, արի։ Արի, արի։ Ինչ է։ Այդ նարդի մարդի հավաքեք։ Մոտեցի։ Նստի։ Սարգիս ենքով, ենքովում գնա։ Դու ինչ ես տեղ թարել։ Հետո, տեղերում։ Կենտրոնացի տես որ մեկին ես ճանաչում։ Չեմ ճանաչում։ Ես մեկին։ Չեմ տեսել։ Իսկ սա։ Լավ նայ։ Այսուր է, չգիտեմ։ Ինձ ես հարցնում։ Այսուր է։ Գառնիկ, որ դու Շեկոյանին չոգնես, ընկեր Շեկոյանը, ոնց պիտի քո անձագործին բռնի։ Որ ենք ով ասում։ Պարսոս ենք էլի։ Որ չեմ տեսել, ոնց օգնեմ։ Օգնի էլի, ճիշտ ասում։ Ներողություն ընկեր Շեկոյանը, չնայած ինձ խոսք չի հասնում, բայց պիտի ասեմ։ Ախր Գառնիկ ջան, այդ որ օրենքով է գրված, որ մեր անմեղ բակը գողերի բուն դարձնես, հա? Ապրես, Տատոս, ապրես, մարդը ճիշտ ասում էլի։ Ախր Գառնիկ ջան, այդ քո անդերավ տուն մեր բակում որ չլներ, այդ գողերը մեր բակի տեղը որ դիստիմանային, հա? Ճիշտ է։ Ինչ եք լրել այ մարդ, խոսեք էլի։ Ճիշտ ես ասում։ Բա ճիշտ եմ ասում, բա։ Հա։ Հիա։ Ընկեր Շեկոյան, կարելի է մի հարց, մի հարց միայն։ Ընկերներ, ես պահանջում եմ, որպիսի վարպետ Գառնիկը պատասխան տա մեզ։ Այդ 30 կոպեկով շահած ավտոմեքենան, որ հասարակության նվերն է թոշակառու վարպետին, որքանով է ծառայում հասարակության շահերին, ես վերջացրի։ Այդ էլ կավա։ Վերջ։ Ախր Սարգիս, լսի մի բան էլ ես… Դա էլ ինչ պիտի ասես։ Սարգիս… Ախր… Ընկեր Շեկոյան, մենք թոշակառու մարդ ենք, գալիս ենք այս բակը հանգստանալու, իսկ սա այս բակը դարձրել է փողոց։ Ճիշտ ասում էլի,
ես ինչ ես դարձրել ես բակը, գալիս ես հետո առաջ ես տանիս, դու զանդի պերետնի, դու կշում, կնի կտ կշում, աներցակըտ բարսանու մեկենայի վրա, բակը ես ինչ ես դարձրել, հը? Ներողություն, բավար կնի ինձ կսեր ավտոյի դակը, ախր Գառնիկ ջան, մեղ կշես դու, չէ որ դու մեր աղբերն ես ախր. Էդ էլ կավա. Է, Գառնիկ, ափսոս. Էլ չեմ ասում, որ բակը լցրել ես շներով, կատուներով, ինչ է, գազանանո՞ չէ։ Շմավոն։ Ներողություն ընկերս Ղոյան, բաշխինից բաժանվելը մեծ մարդ ես։ Շմավոն, մեզ պետք չի այդպես խոսել, թե դու փաստեր ունես ես մարդու դեմ ասա։ Մենք մեր բակում նստած ես մարդու հարցն ենք լուծում։ Դու ես մարդուն տեսել ես արգելված գործողություն կատարելիս։ Թե տեսել ես, ասա իմանամ։ Սարգիս։ Չէ, բան չունեմ։ Թաթոս փաստ ունես։ Չէ, չունեմ։ Ձետրակ դու։ Ես իմը գրել եմ։ Համո փաստ։ Ես ուրիշտեղ կխոսեմ։ Թե չով է մեքենայի մեջ է քնում, մեքենայի տակը քնում, մետին չի է տակը գրում։ Հա, բայց այդ ավտոնելի բակում, հա մնալու։ Ես Գառնիկի հետ խոսել եմ։ Գործ ընթացքի մեջ է, Գառնիկ, ասել եմ թե չէ։ Հա, ասել ես։ Չէ, չես ասել եմ, որ մեքենան բակում չպետք է կանգնի։ Դե որ ասել եմ վերջ։ Ջուր լսա։ Սուրբ մայրեր երկիր։ Դու չխոսես։ Կներես, քո մեջ մարդություն չկա։ Խնդրում եմ ինձ լրիվ չբղավեք։ Գևորգ Բադալյան, հանգիստ։ Ընկեր Շեկոյան, ես որպես թաղային կոմիտեի անդամ կխոսեմ փաստերով, հենց հիմա։ Սուսաննա Բաղդասարովնա, Սուսիկ, մի այն դեղինը ներքև ուղարկիր։ Լավ։ Բեր, շուտ-շուտ։ Ապրես բալիկս։ Ընկերներ, այն ամեն ինչ, որ ես ասացի, դա դեռ բոլորը չէ, հասկացեք։ Ես ունեմ այնպիսի զորավոր փաստեր, որոնք հիմա ես կհրապարակեմ։ Կարճ կապի։ Խնդրում եմ չընդհատել։ Տեսնում եք ինչպիսի պաշտպաններ ունի ինգեր Գառնիկը։ Բայց միևնույն է, ես կապացուցեմ։ Դուք փաստեր եք ուզում ինձանից, ինգեր Թաթևոս։ Խնդրեմ, ինչքան ուզում եք, այն էլ ինչպիսի փաստեր ունեմ։ Այստեղ բոլորը գրանցված են, խնդրեմ։ Ես նրան հարց եմ տալիս։ Սույն թվականի մայիսի 10-ից մինչև սույն թվականի օգոստոսի 21-ը քանի կիլոմետր վազք է կատարել քաղաքացի Գառնիկը։ Լռում է, նա խուսափում է, իսկ ես կասեմ 34,644 կիլոմետր։ Ուր եք շել, ում համար եք շել, միթե պարս չէ ձեզ։ Դե բավական է, կշտացան քո փաստաթղթերից։ Ես պահանջում եմ ռեգլամենտ, սա ինչի մեջ ընկավ է։ Ճիշտ խոսքը ձեզ դուր չի գալիս, ընդիր Շեկոյան, ինչու է դրանց պաշտպանում։ Ամոթ է, ամոթ, Գառնիկը ում չի հասնում։ Ընդիր Շեկոյան, Գառնիկ, ինձ այն տվեք, թող խոսի լսենք։ Վարպետ Գառնիկ, խոսեք, ինչու չեք խոսում։ Ինչ է, կանայք իրավունք չունեն խոսելու։ Խմելու ջուր չկա։ Մենք այդ մարդուն լավ ենք ճանաչում։ Էդ էլ կարիհարկե։ Հարգելի ընկերներ, ես էլ մի բան ասեմ։ Մեկ-մեկ խոսեք, որ ես ձեր ասածները հասկանամ։ Թողեք խոսեն։ Վա։ Հասկացանք։ Բողոք ունեք, բայց բողոքել ունել կարգ կա, չէ՞։ Ոչ մի միջոցառում չի լինում ես բակում անցկացնել, մարդ եք, չէ՞։ Հա։ Դեռ թող խոսեք։ Էդ էլ կա։ Խոսի։ Գառնիկ, փաստեր ունես պաշտպանվելու։ Դե ոնց որ կորոշի։ Բայց պատրաստ եղիր։ Երկրորդ մուտքից ով կա այդտեղ։ Երկրորդ մուտք։ Առաջինից ով կա։ Ես եմ ուզում խոսել, ընկեր Շեկոյան։ Չորրորդից պատրաստվեք։ Դու հետո խոսես։ Ինչ է պատահել այդ ժողովուրդ։ Ինչ է քաղաք։ Խաչիկ։ Առաջին մուտքի երկրորդ։ Խաչիկ, կամաց։ Ախ, չեղա, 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 չեղա։ Ես եմ ես։ Դարի դու վերկա, ծեր որոշում։ Վերջ դուրելի։ Այ ինգեր Շեկոյան։ Խաչիկ, դու ինձ խանգարում ես։ Այ Շեկոյան, ես բա դու ինչ արելու դրանք էստեղ մեջտեղ ուտում եք։ Խաչիկ, դու ինձ միշտ դիպի, որ ես մարդու փոխ եմ։ Ես մարդ եմ, ես արեմ ճանաչում, բանդե դու ես, ոչ չեմ կարեմ արդեն։ Ես դու չեմ դարձել, խնդրիկը մերաչիկ մարդ ուզում եմ։ Չափաչի արդյո։
Ալո, գարնիկը քնած է, ով է արդնում, նոր է քնել Ռուբեն եղբայր, քանաքեր, չէ, չի կարող, որովհետև քնած է, ով է մերժում, մի նեղանա, ես չեմ մերժում. Գարնիկին եմ ուզում. Գարնիկը քնած է. Եա, օրը ճաշտարադը քնած է. Ելա, պագիր, պագիր. Գարնիկ! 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 Բարես է դրակ. Գարնիկը տանն է? Քնած է. Ապսոս. Ասմ են ինստանի սեպ ժուրը հետ բերի. Չի կարող, որովհետև քնած է։ Լավ չէ, մի օր բենզին շունի, ես կնել կնել կնի։ Դե կներ ես։ Դե լավ։ Գարնիկ! Այ գարնիկ! Գարնիկ! Հա։ Չի իջնում է շիշերը տանեն կանձնենք։ Քնած է։ Հայմար, բակի շերը շերան։ Գրագին, ես կար շիշերը ձերքով տանել կլնի։ Է մեղավոր է, որ քնած է։ Գոնե երեք ասես։ Դե արի լավություն հալա, ստուգի, շահի, դուր ձերքը վերջնեմ քնած է, դո մարդ է դեք, մարդ քնացի։ Ինչ արժե։ Ինչքան ուզում ես դուր։ Ես էլ ու 2000 եմ տալիս։ Է դուր։ 2000։ 1000 եմ տալիս։ Է դուր։ 500-ով կտաս։ Կտա։ Գնացինք։ Չէ, նոր ավտո է արելի։ Հիմար թողը։ Գնացինք։ Ծախում ես աղբեր։ Ծախում եմ ես ավտոն, ծախել եմ ուզում։ Երբ ես արել։ Ավտոն չեմ արել, այսօր պիտի ծախեմ պրսնի գնա, թե արում եք արեք, ես էլ կանգնել եմ ես շոքին կրակին։ Նոր է, հա։ Հա, նոր է, լրիվ նոր ավտո է։ Ինչ արժի։ Ինչքան ուզում եք տվեք, ինչքան կտաք, տվեք։ Հայմարդ, ավտոյի գինը ասա։ Ավտոյի գինը ասեմ, 30 գոպեկ։ Չէ, այդքան չունեմ։ Ես քեզ կտամ։ Ինչ է պատահել ախպեր, ես այդպես եմ ծախում, թե արնող եք, վերսեք, ես էլ վերկերամ գնամ իմ տունը, ինչ է եղել, կարիս եք ասում եք, հին են, նոր եք, կարիս արժե, ինչ է, ես ձեր խաղանիքն եմ, ինչ պակաս ավտո է, առավոտը վեցից արևի տակ կանգնած է, մեկը չի ասում, թե ես խեզ մարդու մեքենան առեք, ինքը պրսնի գնա, ինչ ակ ուզում, թրի եմ տալիս, նվեր եմ տալիս, առեք էլի, դու առեք, հեռու գնացեք, հեռու։ Այ մարդ, քեզ ինչ եղավ։ Արդեն բժիշկ կանչեցին։ Հա, լավ է, լավ է, լավ է։ Բժիշկ կանչեցին։ Ո՞նց է, լաչ, ծանր է,
ինքն իրեն խոսում է։ Ուտում է մի թեթև։ Տային հերագիր տվեցիր։ Տվեցի, գրեցի, գրեցի Վարդան ջան։ Հետը դեն կանել վատ չի, բայց չու դարիասի։ Խմի Գառնիկ ջան։ Մի հատ էլ։ Ես էլ իմ խատրին։ Ապրես, համեցեք։ Բարև ձեզ։ Ինչ է։ Ինչ ես է գանգատվում։ Չեմ հասցնում, ինչ անում եմ չեմ հասցնում։ Ինձ ասում են, թե արի, արի ասում են տաղտակները տեղափոխի, ես ասում եմ իրավունք չունեմ, ինձ ձանից տեղանում են։ Ասում են, թե այդ ինչի դու Սեդրակի լիմոնի ծառը տեղափոխես ու մեր տաղտակները չես տեղափոխի։ Ես ասում եմ, թե ախր ես հարևանները լավ գիտեն, այն դրանց է։ Այդ տակ ուրեմն ասում են, թե քնաստեղդ որ մեքենայի ակները հանեցին, բարձրացեցին, դու ախր ո՞նց կար, բարև աղջիկ ջան։ Արի նստի, ամեցեք։ Նստեք, նստեք։ Էլ գաջ, էլ գիր, էլ ցեմենտ։ Ենով է զանգում, ասեք, որ նա քնած է, ասեք, նա բենզին չունի, չունեմ! Հանգստացիր, Գառնիկ ջան, հանգստացիր, դուք էլ անցեք, անցեք մի կողմ, անցեք։ Ոչ մեկի չեմ տանելու, քեզ էլ չեմ տանելու, նստի խնդրեմ, նստի տանոլուս ծագի։ Շունն էլ դրել է կողքից, կարեջուր է խմում, այս մեկն է այստեղ ուրեմն կաղնել է, մեկը կաշվի գործարանի մոտ, մյուսն է կաղնել է ուրեմն գինու գործարանի, նազիկն էլ ասում է շնորհակալություն է ասում։ Այն Շեկոյանը թե այն սեկրետը, որ դրել ես, ինչ ես դրել այդ սեկրետը, չէ՞ որ խաչատուր, ինչի գործիչ ես։ Հանգիստ, խեղճախտոնն էլ ինձ հետ ինձ նման տանջվում է, հե ինչ անենք, ճակատագիր է։ Ջուրն էլ երում է։ Առաջ երկում էր։ Ոնցոր չէ։ Հաջիկ ջան, արդեր երկում է։ Ամեն ինչ սկսվեց պատվականից ու կնոջից։ Ասեցին Տարսևան, չտարավ։ Նրանք էլ անպատվեցին։ Ախ, վաո։ Այդպես էլ էլի էլի զանգ են տալիս, էլի ուզում են, որ ես մի տեղ տանեմ, ես չեմ տանելու, ոչ մի բոքսի դպրոց։ Հանգստացեք, դուք մի ռոպե սպասեք։ Մամիկոն ասում է, հարի նվագի, ասում է, որովհետև ասում է, դա մեր փրկիչն է։ Ես լրիվ հասկանում եմ ձեզ, բայց ես նվագել չգիտեմ։ Չէ, այդ նստացեք, այսիմ ձերքերը, այսիմ ձերքերը, տեսնում եք ձերքերը, ինչ եմ պատահել, ուզում ես մատստանեմ, դնեմ օրդը քթիս վրա, այ մի դրեսի, այ ուղեց քթիս վրա, ես ինչ անեմ, որ Մամիկոնն ասում է, թե արի կլինի մեղրը փաթաթենք ու վերցնենք տանենք, ինչ կա որ դրա մեջ, ասում է վերցնենք տանենք, տանենք մի գյուղից գյուղը, եւ ես մեկ տանում եմ գյուղից գյուղ, այն Շեկոյանն էլ ասում է, թե ես որ մարդիկ կասկածում են քո վրա, արի կլինի դու մտածի այդ մասին, ինչ է կասկածում ինձ վրա, ինչ է բարել որ կասկածում եք դուք ինձ վրա, ես ախր վերցում եմ 6-րդ ֆոնտանից, վերցում եմ կուզովը, տանում եմ, չեմ վերցրել։